Գորդ Խնձորեսկի կամրջի վրա ենք, որտեղ այսօր տեղի ունենում Սպարապետի օրվա միջոցառումը։ Եթե Խնձորեսկում չեք եղել, անպայման Չեղել Խնձորեսկում շատ մեծ բանակոց է, ապահման համարը դեռ առջևում ա սեզոնը, նապես Սևան, Դիլիջան, Խնձորես, Կապան, Ղարաբաղ, Շուշի, Ամարաս, Տնջրի ծառով չտեսել, Գանձասար, Շուշի ջդերդուզում եթե չեք եղել, Ելի շատ մեծ բան եք կորցրել։ Հանուկները, հեռախոսս։ Հեռախոսս սուրջուրի մոտեց բանում։ Այդ էի հեռում երեկում են գույնս գույն։ Հանակի իխով նորակոչիքների երդումը հանդիսավոր պայմաններում բխիտար Սպարապետի երեսմանի մոտ եմ եսոր Սպարապետի որնա նշում ախնձրվես ովքեր մոտակայքում են կարում են դեմ ասնել տոնակոչիքները Ես էլ Խնձորեսկի հայտնի չոչվող կամուրջն ա, եթե բարձրությունից վախենում եք, ես ամենահարմար տեղն ա այդ վախը հաղթահարել ժողովուրդը։ Աննա, հոչ ես բախի։
سرکس کاموش نپارم قرون سوانم جور آنونس او غیتر مک جور آجی او غیتر مک شاد لب کاموش جک آه نویرم لریم از نر کوچه آنون نه تو که خنزورس کم چه نگه لاسمه بوشاد بانه کورس ریان پای منگان اونا ای واسمه بروف که բարձրությունից վախ ունեն, այս կամուրջը վախը հաղթահարելու ամենալավ տեղ։ Նևրոզներ ասում։ Հիմա իրանք գալիս է, հրավիրեմ ձեզ մի անգամ ստեղ Խնձորեսկի հետ ծանոթանալու լարի։ Մենք Խնձորեսկին ծանոթ ենք, նախկինում մենք ընտանիքով եկել ենք ստեղ, այլ սկամուրջի վրա էլ անցել ենք, բայց էլի կգանք, էլի կգանք։ Պանում, Իջևանում եք ծանոթացել մեկ։ Ուրախ եմ։ Էլի ավում ձեզ։ Շատ լավ, շատ լավ։ Բահե, ինչ ունենք ստեղ ուրիշ։ Ո՞նց արդեն գնում ենք։ Արդեն գնում ենք, ժողովուրդ ջան, այսքանը, հույս ունեմ ձեզ դուր եկավ մեր ուղիղ եթերը։